Հիմա գաղտնիք եմ բացում երևի, որը չի թույլատրում, բայց դա եղել է 20 տարի առաջ։ Պահպանվել է շատ։ Մերսի, իմանում եմ ինչ լավ է տես, կտաս մայս խոնավ տեղ է պահպին։ Այս աղջիկ ինչ վատ է այս աղոթումը վարի։ Արա, ամոթ է։ Կոկիկ նստել է պետք, ինչը ձեզ մոտ բացակայում է։ Կինս աշատ անգամ գրում, որ ոտերը դզի եթերում, ու ես հենց ակուրատն աննկատ դզում եմ։ Դու սիրում ես քո կազմվածքը ցույց տալ հանրությանը։ Ես նախանձում եմ քեզ։ Չէ, վերջ գնացինք։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է դերասան Սուրեն Արուստամյանը։ Ողջույն Սուրեն, ինչպե՞ս ես։ Ես շատ լավ եմ։ Տրամադրությունը։ Շատ լավ, ես միշտ այդ հարցին պատասխանում շատ լավ եմ, որովա որ ժամին ինձ հարցնում ո՞նց ես, ասում հիանալի։ Ինձ հետաքրի առավոտյան ծրագիր գնալ վարելուց էլ ես ասում միշտ։ Լավ, ես դժվար չի, արի մի հատ այդ վատ բան տեսանկյունից մի հատ խոսենք էլի առավոտյան ծրագիր վարելու վատ կողմը ներկայացրու։ Վատ կողմ, քիչ աշխատավարձ։ Շուտ ակնացող ես։ Հա, ես արդեն 20 տարուց ավելա շուտ եմ արթնում, իսկ ասեմ, ես արցակուրտներին, որ արցակուրտա ու ասում ես ինչ լավ է կքնեմ, մեկ այս ժամ 8-ից արդեն արթուն եմ։ Ահա, բանակի ես միշտ մտածել եմ, որ առավոտյան ծրագիր վարողների համար միակ խնդիրը շուտ արթնանալն է։ Նայացում համար, չէ, ես ընդհանրապես շուտ արթնացող եմ, ես կարող եմ քնել գիշերը ժամը, չգիտեմ, լուսադեմ 3-4-5, բայց ես շուտ արթնանամ, որովհետև ես միշտ դնում եմ բուդզիլնիկը ենթադրենք ժամը 7-ին, բայց ես 6:30-ից արթնանում եմ, անջատում եմ, որ 7-ին չզանգի բուդզիլնիկը բոլորը չարթնանան, որ ես հետո այնպես, հա, ինչ դնեմ 8-ին 20 պակաս կարթնանամ, դնեմ 10-ին 9:30-ից կարթնանամ, դա կոչվում է բիոլոգիչեսկի բուդզիլնիկ, այնի որ այնպես աշխատում է։ Ես նախանձում եմ քեզ։ Օքեյ, լավ։ Ուրիշ ոչ մի բան այս պահին չի կարող ասել։ Շատ լավ։ Արի լավ, հասկանանք ինչով ես զբաղվում, որովհետև դու այստեղ, այնտեղ եւ ամենուր ես։ Արի հիմա զբաղվածությանը մասին։ Զբաղվածությունը շատ է ու դրանից շատ գոհ եմ, որտեղ ես երբ որ զբաղվածությունը թուլանում եմ, COVID-ի ժամանակ երբ որ թուլացավ, ես այնտեղ ցնցել էի դեպրեսիաների մեջ, արդեն պատերն էի քերում, չհասկանալով ինչ կարելի է անել, որտեղ ես սիրում եմ, որ անընդհատ զբաղված եմ, անընդհատ ու ժամանակ եմ գտնում ամեն ինչի համար։ Ես ասում եմ, այնտեղ բան կա, հա, եթե ինչ-որ բան շատ ես ուզում, դրա համար ժամանակ հաստատ գտնում ես։ Անում եմ շատ բան։ Արի մի քանի օրինակ։ Մի քանիցը՝ ռադիոյում ուղի եթեր առավոտները, TV-յում առավոտները, դասավանդում եմ երկու տեղ Զարուհիաբանի քոլեջում եւ ռադիո շկոլա կա, Ֆեդերալնա շկոլա ռադիո ռուսական, որը նաեւ Հայաստանում ունի արդեն 5-6 տարի այս ֆիլիալը։ Երեկոյան Անի Music Hall-ում վարում եմ համերգները, արդեն 3 տարի այնտեղ եմ, առանգներում ունենում եմ տարբեր միջոցառումներ, որոնք վարում եմ, մի խոսքով էսպես։ Եվ գնում եմ մարզասրահ, չեմ միշտ դրա համար կա ժամանակ, արդեն 15 տարի է, դա իմ կյանքի, ոնց որ առավոտ արթնանում զլվացվում ես, դա իմ համար այդ նույն բանն է, արդեն ասես ավտոմատ process է։ Նայ դու սիրում ես քո կազմվածքը ցույց տալ հանրությանը։ Այո, ինչի՞, եթե մի հատ լավ բան կա, որ կարելի է ցույց տալ, ինչի՞ ցույց չտալ։ Ինձ միշտ ասում են, դա ո՞նց է պատահում, որ դու տենց ասում դե հիմա նայք, հիմա ես ձեզ բացատրեմ, երբ որ ես փոքր էի, ես հիշում եմ, որ այն ժամանակ դե ինտերնետ չկար եւ այլն եւ այլն, եւ տենց Արտասավանյան ֆիլմերը մենք նայում ենք վիդեո կասետաներով, այն այդ VHS, հա, ոնց էր կոչվում այդ կասետները, չգիտեմ, այն մեծերը, VHS, հա, VHS-ով պրակատ էինք վերցնում վիդեո մագնիտոֆոն, որտեղ չունենք, որտեղ դա ճոխություն էր համարվում, եւ նայում ենք այդ ֆիլմերը, որտեղ տենց կազմվածքով հոլիվուդյան դերասաններ, Արնոլդ Շվարցնեգեր եւ այլն եւ այլն տենց փայլում են, ու ես միշտ մտածում եմ ու միշտ լսում եմ արձագանքներ, վաու, հələ նա ինչ, հələ նա ոնց են իրանք իրանց ստուլով, ասում եմ, օքեյ, բայց ինչի մենք չենք կարա, ու հետո նայում եմ իմ ֆիլմերը, բնականաբար շատ լավն են այդ ժամանակի իմ ֆիլմերը, բայց մի տեսակ ֆիզիոլոգիապես մենք ուրիշ ենք, ու միշտ առանձնանում ենք։ Ու ես մտածեցի 5 տարիների ընթացքում, երբ որ ես արդեն որոշեցի, որ դառնամ դերասան, ես ասացի, ես էլ պիտի տենց լինեմ, որ տենց նայեն, ասեն, վաու, հələ նա ինչ տեսք ունի, մարմին, բան եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, մի քիչ հիմա դու տարբերվում ես, որովհետեւ մեկը, մենք այդ հայկական ավանդական փորը եւ վիճակը կա, եւ ես չեմ մեղադրում ոչ մեկին, յուրաքանչյուր ինքնանում իր ընտրությունը։ Բայց ես այդպես չեմ, չէ, ես սիրում եմ, որ ինձ էլ նայեն ֆիլմերում կամ հեռուստատեսում, ասեն, վաու,
motivația e aghpiur darnal, aisinkan. Aio, inch vor meki hamar, et shat lav bana, vortev ints hamar egal et motivatsia e aghpiurner, vor es voroshelem gnal es chanaparov, es es u es. Hianali a. Isk hetakrki a kazmvatska pahelu hamar, zut shat hetakrkira, kommenterum shat em eli handipel. Dra hamar em hartse talis. Sanandakarkel es pahum? Che. Չեմ պահում սննդակարգ, այսինքն փորձում եմ, բայց քանի որ իմ գրաֆիկը շատ էպես անհասկանալի է, եթե ուզում ես սպորտային սննդակարգ պահես, դա կփաստեն երևի մասնագետները ֆիթնես, որ պետք է օրական 6 անգամ հատուկ ձևով սնվես։ Ես այդպես չեմ անում, որովհետև ժամանակ չունեմ այդ սննդակարգին, բայց աշխատում եմ ինչ որ ժամանակ, օրինակ եղանակային փոփոխությունների ժամանակ, աշխատում եմ ուտել բանջարեղենային բաներ եւ այլն, որպեսզի մի քիչ ավելի Երբ որ գալիս ա դեպի ամառվակ ու արդեն պետք է լողավազանային համակարգը սկսվի, բնականաբար դու փորձում ես ավելի շատ հետևել կազմվածքին եւ ասում ես մի քիչ այնպես բանջարեղենային ուտեստեր։ Բայց չէ, հատուկ սննդակարգ չեմ պահում, որտեղ սենց է, հա, երբ որ դու սկսում ես երկար ժամանակ պարապել, իսկ ես արդեն 15 տարի ա պարապում եմ, օրգանիզմդ ինչ էլ անես, մեկը ինքը արդեն սովորել է այդքան էներգիա ծախսելու։ Եվ ինչ էլ ուտես, մեկա դու այդ էներգիան ծախսել ես, այնպես որ երբեք մի զրկեք ձեզ հաճույքներից, եթե ձեզ հաճելի այդ պայն այդ խորովածը տենց ուտել կամ այդ խմորեղենը, ես հա, ես իմիջերը երբ որ ես ուզում եի հարցնել, այսինքն դու խորոված խաշնում ես։ Ես խորոված ուտում եմ, բայց դա շատ չէ, բայց ոչ թե տենց չեմ ուտում, որպեսզի չչաղան, չէ, տենց ոչ կարողակի շատ չեմ սիրում տենց այդ մասային վիճակ, ես իմ թշնամիզ եմ սիֆուդ, բայց եթե ես երեկոյան ուշ ժամի տեսնեմ ցույց մի լավ տորտ գազարով, որ ես շատ եմ սիրում կամ փախլավա, որ իմ ամենաֆավորիտներից է, ես ուտում եմ, ես չեմ ասում, վայ չուտեմ, չչաղանա։ Չէ, մեկա գիտեմ վաղը գնալու եմ մարզասրահ եւ եթե ավելորդ բան կա այրվելու է գնամ։ Ամեն դեպքում ինձ թվում է գենետիկան էլ լավ է։ Անպայման։ Այդ էլ է շատ կարևոր, որ ունեմ ընկերներ, ովքեր ինչքան էլ տանջվում են մարզասրահներում, մեկ արդյունք չեն ունենում, որտեղ իրեն գենետիկապես իրանց օրգանիզմը սովոր չի դրան։ Չկա այդ կոդը։ Շատ լավ, արի անցնենք արդեն հեռուստատեսությանը, սիտքոմներին։ Լավ։ Ինձ հետաքրքիր է քո ըստ քեզ ամենաստացված դերը։ Ըստ ինձ, եթե ըստ ինձ վերցնենք, հա, ամենաստացված դերը սերիալներում, սիտքոմում դա եղել է Ազիզյանները, դա միանշանակ ինձ համար շատ անսպասելի ստացված էր, որտեղ ես երբ որ հանձ, այսինքն ասեմ իմիջայլոց ողջունելս Արմանին, արվելա կաստինգ, այսինքն այնպես չի եղել, որ այ ծանոթա ընկերա կամ թող գա խաղ, չէ, արվելա կաստինգ եւ այդ դերի վրա եւս մի քանի դերասաններ էլի մեր շատ հայտնի արել են, փորձեր են արել, հա, բայց ռեժիսոր Արման ընտրել է ինձ։ Եվ ես սկզբից ուրիշ բան էի պատկերացնում կերպարը, բայց դե բնականաբար երբ որ աշխատում ես ռեժիսորի հետ, լսում ես իր պատկերացումները եւ այն, այն դու հասկանաս, որ ինչ-որ տես ձևավորումը ու ստացվեց, ինչ-որ տես ստացվեց, ես ինչից հասկացա, որ ստացվեց, գիտեք, դերասանի համար ստացվում է դերը այն ժամանակ, երբ որ դու process-ի մեջ ես եւ դու զգում ես, որ դու խաղալու լիքը նոր բաներ ես մտածում։ Եթե ուղղակի գալիս ես դերը տասում ես գնում ես, այդ նշանակա չի ստացվել այդ։ Հա, խաղացիր, գնացիր, վերջ, տենց դերերը են եղել իմիջերը, դու խաղացել, գնացել ու չի ստացվել, չգիտեմ ինչի։ Բայց դա ստացվեց, որտեղ դա տվեց աշխատելու, ինքս իմ համար աշխատելու, դերը ավելի ինչ-որ, այսպես իմպրո, ասեմ, ֆիլմում շատ բաներ կար, օրինակ, չգիտեմ, մագախնիկ եմ բացում երևի, որը չի թույլատրում, բայց արդեն բավական ժամանակ անցել է այդ սիտքոմից։ Մենք միշտ ասում էին, որ բարերը, որոնք սցենարը, որը գրված է, հանկարծ չփոխեք եւ ավելորդ բարեր չավելացնեք, որտեղ սցենարիստը աշխատել եւ սցենարիստը պահանջում է, որ ոչ մի բար չփոխվի։ Բայց մեկ է։ Խաղալու ընթացքում ինչ-որ բան արում, դու փոխում ես, ասես ռեկ ասում ռեժիսորը, դու սկսում ես խաղալ ավելորդ քեզանից բարերը ու բանես ավելացնում ու սպասում ես, որ հեսա ասի ստոպ, չէ, բան ասեցի։ Գիտես, ձեն չհանեց։ Վաո, օքեյ, ուրեմն ստացվել է, այսինքն այնքան լավ եղավ, որ ստացվեց ու ինքը չասեց, բայց բան կար, եթե հանկարծ տեղին չէր, բայց դե դերասան ես, դու եկել ես, ասում են այդ հավեսին չես դիմամ, չի ստացվում, ասում ես չէ, նորից առանց այդ բարերի կամ առանց այդ տեքստի։ Դա ստացվեց, եւ մինչեւ այսօր արդեն 7-8 տարի անցել, որ ավարտվել է, չէ, եթե չեմ սխալվում, հա, 6-7 տարի անցել արդեն, որ ավարտվել է, մինչև այսօր շատ են արձագանքներ, մինչև այսօր նայում են, այո, նայում են, շարունակում են նայել։ Ինձ կոմենտների բաժնում կարող եմ մեկ ամիս առաջ ինչ-որ վիդեո ցուցած լինես, ասում են 1 միլիոն։ Հա, շատ են նայում ու իմ զարմանքը շատ էր, երբ որ Հայաստանից դուրս են շատ նայում, շատ, ինչքան տեղ եմ գնում, բոլոր տեղերում, մեկ-մեկ զարմանում եմ, որ ասում են
Voi codere la un moment chestii, mi-am casat un haos, am de azizion, am spus ce azizion are vor naiti ce asmo, mi-am casat cum ne tasa tare arăta, mi-am casat ideali masin, hosen, vor parzma, vor șat herus tare, knere, esor, noriți că vor fi. Aio, serial în sus tare, vor ies necarvel în tasnic tare arăt. Da, երևի առաջին քայլերն է, չէ? Չէ, առաջինը եղել է Անուրջներ սերիալի մասին, չի խոսքը։ Անուրջները, բայց Անուրջները իմ առաջին սերիալը չէ եղա։ Ամենաառաջինը, հիմա ես ձեզ ասեմ, դա եղել է շատ կարճ մեկ ամիս ժառանգներ, այդպես էր կոչվում, թե ինչպես էր Դիանա Գրիգորյանը մի սերիալ էր նկարում շատ շուտ, երբ որ ես Հաստատ դժվար ապրոստը չի եղել։ Չէ, չէ, ամեն առաջի սերիալն էր իրա։ Եվ այնտեղ տենց մի հատ դեր կար, որ ես պիտի խաղայի Վարուժի և Նարինեի հետ, իրանց տղաների, որ մի խոսքով, տենց մեկ ամիս տևեց ու ավարտվեց շատ արագ, և եղավ որբերը։ Արդեն, հա, այդ դա է իմ համար որպես աշխատանք շատ շատ լավ, որտեղ ինքը իրական պատմություն էր, իրական որբ երեխաների մասին էր, ճիշտ է, մենք արդեն խաղում ենք, երբ իրանք մեծացել են, բայց շատ դրամատիկ կերպար էր ինքը, շատ լավն էր, դա եղել է 20 տարի առաջ։ Հա, բավականին, հա։ Հետո դե շատացան արդեն, արդեն սկսեցին սերիալներ նկարել և իհարկե առաջարկներ և այն։ Հիանալի է։ Հիմա ասեցի, չէ։ Հիմա որ ես նայում եմ, ընդհանրապես 20 տարի առաջ։ Հա, չէ։ Պահպանվել է շատ։ Մերսի, ես ասում եմ, ինչ լավ ատես, կտա ասում այս խոնավ տեղ եմ ապրում։ Լավ եմ պահպանվել։ Շատ հետաքրքիր է, թե դու մտածել ես, թե մարդիկ, հասարակությունը, քո մասին ինչ կարծիք ունի։ Հիմա ասեմ, երբ որ նոր էր այդ ամենը իմ համար, դե բնականաբար միշտ էլ, երբ որ դու սկսում ես արդեն երևալ, միշտ էլ լինում են կարծիքներ։ Ամենասկզբում չոր շատ ծանր էի տանում, երբ որ բացական կարծիքներ, հետո ես այնուր տարիների ընթացքում, երբ որ դառնում ես մի քիչ ավելի իմաստում, դու հասկանում ես, որ դու չես կարող բոլորին դուր գալ։ Դու նաև, երբ որ դու ունենում ես հաջողություն, դու ինչ-որ մարդկանց մոտ առաջացնում ես նախանձ, խանդ, մի անգամ մի հատ կին, շատ այնց հետո մտա իր այդ տեսավորտում, շատ տարիքով կին, իմ այդ լողավազանային նկարներից, վերջի նկարներից մեկի տակ գրել էր, մենք պարտավոր ենք քեզ նայենք ամեն անգամ, հիմա չգիտեմ ինչ պատասխանեմ, պատասխանեմ մի նայեք, բայց եթե գրել ուրեմն նայել է, բայց եթե նայել է ու գրել է, նշանակում է ինչ-որ բան իրան դուր է եկել, որ ինքը մի հատ էլ տակը գրել է, չէ, երբ որ դու ինչ-որ բան նայում ես, քեզ դուր չի գա, դու արագ թերթում ես, չես էլ, չի էլ տպավորում, բայց պատկացեք ինչքան է տպավորվել իմ նկարը իր համար, որ ինքը մի հատ էլ գրել է, իմ համար ոքի է, կարան լիքը բացականներ է լինեն, դրականներ է լինեն, ի վերջո երբ որ դու սկսում ես երևալ հասարակության մեջ, արդեն որպես քո դերերով կամ քո գործով, դու չես կարող բոլորին դուր գալ, բոլորը չեն կարա քեզ սիրեն։ Բայց մարդիկ կան շատ ծանր են տանում են փաստը, որ վատ մեկնաբանություններ են գրում։ Ես ծանր չեմ տանում, ես մենակ ներվայնանում եմ, երբ որ շատ անձնական վիրավորանքներ են լինում, իսկ այդպիսիներ են լինում, ես ուղղակի նայեք, ժամանակին, երբ որ էլի ասեմ, ես շատ իմպուլսիվ եմ եղել, հա, կարող էի մտնել իր այդ ու իրան վատ բաներ գրեի, նա անձնական նամակով իհարկե ոչ, չէ մի անգամ նույնիսկ նկարի տակ կռիվ են գալել մեկի հետ հենց։ Հետո հասկացա, որ պարզապես պետք է ջնջել ու անցնել առաջ։ Ես դա էլ ուզում էի հարցնել, դու ֆիլտրում ես։ Երբ որ տեսնում եմ վիրավորականը անձնական, ես ջնջում եմ դա, բայց երբ որ տեսնում եմ մի մարդ, հիմա դեր եմ խաղացել, գրել, որ դուրս չի եկել կամ դու ես ինչ վատ ես խաղացել, բայց ես թողում եմ դա, որտեղ դա իրա կարծիքն է, դա ինձ չի վիրավորում։ Հակառակը, նույնիսկ ինչ որտեղ դա ինձ համար պարտավորեցնում է, որ օքեյ, ուրեմն ես այնքան լավ չի եղել, որ իրանցել որոշ մարդկանց էլ դուր չի եկել, բայց երբ որ արդեն անցնում է անձնական վատ բարերով վիրավորանքի, ես դրանք ջնջում։ Ես երբ երեք ուսումնասիրում էի քո հետ, սա ջնջել էի։ Հավասարեն ջինջել ես։ Չէ, տենց շատ էլ չինում, հազարից մենք կարա լինի։ Լավ, արի, ես նախ ուզում էի հասկանալ, թե հասարակությունը ինչ կարծիք ունի քո մասին։ Այդ իսկ պատճառով ես առաջինը մտա քո սոց ցանցերը։ Ես սկսեցի ստուգել, դրանից հետո որոշեցի նայել հաղորդում, քո մասնակցությամբ վերջին հաղորդում։ Այո, սրտի տանիքներով եկեցի սկսում։ Ինձ շատ հետաքրքիր էր, քանի որ մեր հասարակությունը չի սիրում շատ երկար վիդեոներ նայել, չէ՞, միանգամից կարճ վիդեո լինի, ինչ որ բան գրեն, անցնեն առաջ։ Մարդիկ, ովքեր նայել էին հաղորդումը, բոլորը գրում են, որ մեր կարծիքը փոխվեց Սուրենի վերաբերյալ։
Իրականում ես էլ հա սկզբում ասացի մի հատ տեսնեմ ինչ են խոսում։ Ինչ են կատարում։ Ու չէ, շատ լավն էր, տպավորված եմ եւ ուզում եմ ասել, որ քեզ հասարակությունը սիրում է։ Փաստացի ու այս հաղորդման մեջ ես խոստովանություն եմ անում, արդեն 1 տարի կա հաղորդումը, այս հաղորդումը։ Ես տարապել եմ։ Բայց գտել ես ինչ ուրնա։ Այս լուրջ եմ ասում, պատմության, այս հաղորդման պատմության մեջ ամենա դեռ։ Ես մտածել եմ, չի կանչեմ, որտեղ բան չկա։ Իրականում ասեմ, այնպես չի, որ ես այնպես սուրբն եմ եւ իմ մասին մենակ լավ բաներ են գրում, բայց հա, լինում է, ասեմ, լինում է, որ վատ ինչ որ շատ վատ բան գրեն, բայց ես դա ջնջում եմ, որտեղ երբ որ վիրավորականը անձնակ անձի տակ ապնում, դու արդեն այդ չէ, որտեղ դա առողջ չի։ Ես էլ եմ ասում, եթե կքննադատեն իմ խաղացած կերպարները, իմ դերերը, չգիտեմ, իմ վարած հաղորդումը, հա, ես թողնում եմ դա, որտեղ դա նորմալ է ու դա ճիշտ է, պետք է լինեն եւ դրական քննադատություն եւ բացական քննադատություն, որով դու փորձես բացական դեպքում դու մտածում ես, օքեյ, sense բան ուրեմն, սա պետք է մի քիչ փոխել։ Դե շատ անգամ դու գնում ես այդ ռիթմի մեջ ու չես հասկանում, կարող է հերանաս ինչ որտեղ։ Բայց դե Չէ, վերջ գնացինք։ Չէ, ամեն դեպքում 10 կոմենտ գտել եմ։ Լավ, օքեյ։ Պատրաստ ես։ Իհարկե պատրաստ։ Անցնենք առաջ, ահա։ Դժվարանում եք ընտրություն կատարել։ Shopgrohe.am-ը ձեզ կօգնի։ Պատվիրեք օնլայն մի քանի տարբերակ, փորձեք տանը եւ ընտրեք լավագույնը։ Վերադարձրեք մնացածը առանց լրացուցիչ վճարի։ Grohe. Ձեր կատարյալ ընտրությունը ձեր տան հարմարավետության մեջ։ Ուրեմն այսպես։ Եթերում կոկիկ հագնվելուց բացի կոկիկ նստել է պետք։ Ինչը ձեզ մոտ բացակայում է։ Հիմա ասեմ, ճիշտ է, նայեք, ինչ եմ թողել, որովհետև ճիշտ է ասում։ Ես 1-1, քանի որ ես բացեմ գախնիկ, ես հարթաթաթ եմ, հա, պլասկաստոպիա, այդպես է կոչվում, եւ շատ անգամ երկար նստել կամ երկար կանգնել ես հոգնում եմ։ Նույնիսկ շատ է լինում, ուղիղ եթե նե ժամանակ 1-1 որ նստում եմ, հիմա ցույց տամ, հա, 1-1 կարող է ոտքերը սենս լինեն, ու նույնիսկ կինս է շատ անգամ գրում, որ ոտերը դզի եթերում, ու ես սենս ակուրատ, սենս աննկատ դզում եմ։ 1-1 իհարկե լինում է, որ երկար նստում ես ու արդեն զգում ես, որ դու սենս գնացիր, փռվեցիր այդ բասկաթորի վրա, որը եթերային չի։ Ես սա ընդունում եմ եւ այո։ Ինքն իրան հակասում է, ասում է դեբիլների են ընտրում, բայց խոստովանում է, որ ինքն էլ ժամանակին վատ հաղորդում վարել, հետո շտկվել է։ Մարդիկ պրակտիկայի վրա են սովորում, պետք չի նման խիստ դատել սկսնակ դերասաններին։ Այո, գիտեք ոնց է։ Եթե դերասան է, ես ընդհանրապես ես միշտ նկարահանման հրապարակներում, հիմա շատ է, հա, սերիալների ժամանակ ընտրում են ոչ դերասանների, եւ դերասանը ստիպված ընկնում է տարապանքի մեջ, որտեղ երբ որ պարտներդ ոչ դերասան է, դու սկսում ես տանջվել։ Բայց եթե պարտներդ դերասան է եւ սկսնակ է, ինքը շատ արագ այդ տեխնիկան գիտի, հասկանում է եւ գնում է։ Բայց երբ որ չկա դա, դու տարապում ես, տանջում ես, եւ գիտեք ոնց է, ես միշտ ասում եմ, հա, նայեք, մենք հիմա երկուսով ենք, չեն ստաց, բայց տեսա ցիկից այն կողմ կա օպերատոր, կան հետո մոնտաժնիկներ, որոնք աշխատում են եւ այլն։ Երևում ենք մենք, երևում եք դուք, ավելի շատ ցած ձեր հաղորդումնա, բայց լիքը մարդիկ են աշխատում, եւ եթե այդ մարդիկ տեսա ցիկներից են կողմ թերանան, ինչքան են դուք լավը լինեք, հաղորդումը վատն է լինելու, բայց նայողը չի ասել, որ օպերատորը կամ ռեժիսորը կամ մոնտաժնիկը լավը չի։ Ասելու է այս աղջիկը ինչ վատ է այս հաղորդումը վարում, չէ՞։ Բայց դուք ինչքան էլ լավ արեք, միևնույնն է, այսինքն սենս բանկա, արվեստ ինքը թատրոնի վրա են վերում, դա ժամանակ չի եղել հաղորդում եւ կինո, դրա համար Ստանիսլավսկին ասելա թատրոնը կոլեկտիվ արվեստ է։ Նույնը հերոստատեսությունը կոլեկտիվ արվեստ է, եթե մեկը թերանում է տեսախցկից այն կողմ նույնիսկ, բայց ես ասում եմ, պոմիդորները եւ ծափարությունները գալիս են մեզ։ Դրա համար այս դեպքում էլ երբ որ պարտները թերանում է, դու վատ ես սկսում խաղալ ու չեն ասում է, որ իրա խաղանգերը վատն էր, ասում են, ինչ վատ խաղացին ես կինո իրան։ Դրա համար դու սկսում ես նեղանալ, հա, օքեյ, ճիշտ է գրել։ Հաջորդը։ Սա բաժանված, չէ՞։
O, խնդրեմ ներքևից կոմենտը կարդա։ Ոչ, բաժանված չէ, ուրախ ես։ Հիմա ասեմ ձեզ, այս բաժանումը Աստված իմ, քանի տարվա խոսակցությունն է։ Մոտավորապես երևի 20 տարի առաջ, երբ որ ես որ սերիալ մի խաղում չեմ էլ հիշում, այդպես եթերից հետո առավոտյան գալիս եմ տուն, պատկերացեք դե բան տղամարդը դի հասցնիամ գնա եթերի, ամեն ճանապարհին ամեն ինչ առնի բերի տուն, մի խոսքով, այսպես ձեռքերս վեշով ու սենց ուզում եմ դուռը բացեմ, մեկ էլ զանգ է գալիս, բարև ձեզ, չգիտեմ որ կայքից է, դուք հերքում եք այդ լուրը, թե հաստատում, ասում, չգիտեմ այդ վեշերին, ասում, ինչն եմ հերքում կներեք, բա Facebook-ում գրված է, որ դուք բաժանվել եք, ասում, մի րոպե, ասում, չէ, հերքում եմ, դու մտատուն ու ասում, ես ինչ ա գրած, ինչ որ մեկը տենց գրել էր, որ կայքերից մեկը, որ ես բաժանվել եմ, եւ այլն, եւ այլն, նույնիսկ այդ լուրը ինքան էր տարածվել, որ մեր բարեկամները դրսից արտերկրից զանգում էին ու ասես շատ նուրբ փորձում էին հասկանալ արդյոք այդպես է թե չէ, այդպես բան չկար, իհարկե չկար, եւ հետո կայքը, որը գրել էր, պատճառաբանեց, որ իմ էջում չի տեսնում նկարներ, որտեղ ես կնոջս հետ եմ, իսկ ես միշտ ասում եմ, ես չեմ սիրում իմ ընտանիքը բերել, ես ունեմ նկարներ կնոջս հետ, երեխաներիս հետ, բայց չեմ սիրում անձնական դաշտը շատ, որտեղ Facebook-ը, Instagram-ը դա այն վայրն է, որտեղ մարդիկ մտնում եւ տեսնում են, հա։ Թող տեսնեն այն, ինչը որ պետք է տեսնեն, բայց շատ չէ, որովհետեւ շատ անձնականը բերել լցնել պետք չի։ Մի խոսքով, եւ իրանք մտածել են, որ ես այդպես չեմ գցել, նշանակում է երկար ժամանակ ես կնոջս հետ նկար չունեմ, ուրեմն ես բաժանվել եմ։ Եվ այդ երևի չէ, հիմա այդպես էլ աշխատում։ Ինչո՞ւ մեկը դրանից դուր չի տեսել ոչ մի մարդ։ Okay։ Ահա։ Սուրեն, զարմանում եմ, երկար տարիներ նաև հաղորդավար ես եղել, բայց խոսքդ մաքուր եւ գրագետ չի։ Ես չգիտեմ ինչ են գրել, որտեւ եթե հաղորդումը նայեք, խոսքը գրագետ է, որտեւ ես ինքս դասավանդում եմ եւ միշտ ասում եմ, որ ես չեմ ընդունում, երբ որ եթերում գրագետ չեն խոսում, հա։ Ինչքան էլ դու փորձես եթերային լինել, հաղորդման ֆորմատ լինի, որ ինքը ավելի շատ էսպես առօրյա բանի մասին է, միևնույն է, եթերը մնում է եթեր։ Ես հիշում եմ, երբ որ մենք սովորում ենք թատերական ինստիտուտում, մեզ ասում են, նայեք, ասում են, իզուր չի, որ բեմը բարձր է։ Այսինքն, երբ որ դու կանգնում ես այդ բեմի վրա, դու պիտի հասկանաս, որ դու այդ պահին մի քիչ բարձր ես նրանցից, ովքեր նստած են, ոչ թե իրանցից բարձր ես այս վիճակով, այլ բարձր դու քեզ են նայում, եւ դու ինչ ասես, դա անկալելու են որպես ճիշտ։ Եվ միշտ եթերում պետք է խոսես, որ ճիշտ լինի, որտեղ սովորում են, լսում են։ Ու ես չէ, ես համաձայն չեմ ես մտքեդ, երևի չեմ տեսել ես կոմենտը, բայց օքեյ է, թող լինի, որտեղ չէ, ես միշտ աշխատում եմ խոսեմ գրագետ եւ ճիշտ։ Հաջորդը։ Ահա, ասենք մարզվում ես։ Ես էլ կարամ ես իջալ։ Ես ինձ շատ լավ ընկերն ա գրել Հարութ Ջուլհակյան։ Եմրոս մա իմ սրտի բարբերը, ես իհարկե միշտ ասում եմ իմ սրտի վարսավիրն ես դու Հարութ։ Հարութի հետ ծանոթացել եմ մի շատ անկապ պայմաններում, երբ որ մի ֆիլմ կար, Որոգայթը ֆիլմը, ոչ թե սերիալը, ես խաղում եմ եւ գնացի առաջորդ նկարահանման, Սովետաշենի գերեզմանոցում էին նկարում տեսարանը եւ ինձ ասել էին մազերի ձեր չտաս, մենք ստեղ կսարքենք ոնց որ պետքա։ Գնացի եւ դե Հարութին չեմ ճանաչում, Ջուլհակյան նոր այնտեղ ծանոթացան։ Ու պետքա մազերս կտրի ու կտրելա ինչ որ մեկի գերեզմանի քարի կողքը։ Որտեղ է նկարանումը, տեղ չկար, այտենց սկսեց մեն շփումը եւ արդեն 10 քարի տարի է ինքը իմ, հա, իմ մշտական վարսարդան, բարբրնա եւ հա, ինքս էլ մեկ, հենց լավ բան ագրեմ, մեկ այնտեղ բաները անձնական գրում հումոր այն, որտեղ Հարութը շատ հումորով է, շատ լավն է։ Սրան, դու ասացիր, որ սիրում ես համեղ սնվել։ Այո։ Դրսում ես շատ ավելի հաճախ սնվում, թե տանը։ Տանը եւ աշխատանքի վայրում, որտեղ մեր շեֆ խոհարարը շատ լավ է պատրաստում։ Ես առաջարկում եմ քեզ, եթե մի օր որոշես դրսում սնվել ընտանիքիդ հետ կամ ընկերների հետ, այցելես մեր գործընկերոջ Monte Garden ռեստորան, այս Մաշտոցի փողոցում է գտնվում ֆանտաստիկ համեղ ուտեստներ կամ վստահեցնում կհավանես, իսկ եթե գարեջուր էլ սիրում ես, այնտեղ շատ համեղ գարեջրի տեսական ելկաս, վստահեցնում կհավանես։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Մերսի։ Հաջորդ լուսանկարների մեկնաբանության դաշտում մի տղա գրել է. Արա, ամոթ։ Արա, ամոթ է։ Ինչ որ ամոթ բան տան մեքստեղ։ Երևում են մենակ այն մասերը մարմնի, որոնք կարելի է Երևան լունացած չեն երևում։ Չէ, եթե իրան ամոթ է, թող չեն։ Ես միշտ ասում եմ, հա, եթե ձեզ դա դուր չի գալիս, եթե ինչ որ բանից դուր չի գալիս, ես չեմ նայում, ես անցնում եմ։ Մեկ-մեկ ասում են, «Էս ինչ
ես ինչ եք անում, ես ինչ հակամ, ես ինչ վատ բնաբան, ասում, օքեյ, մի նայեք։ Հարկ հասցրեց, որ լիքը ընտրություն կա, ինձ էլ շատ բան դուր չի գալիս, շատ, նույնիսկ բաներ կա, որ ես, հարկ հասցրեց, հիմա չեմ խաղում են տեղերում, որ ինձ դուր չի գալիս, բայց առաջ, երբ որ խաղում էի շատ սերիալներում, բայց ինձ դուր չէր գալիս, ու գիտեի, որ վատն է այդ սերիալը, ես միշտ ասում էի, օքեյ, մի նայեք։ Ես ինքս չեմ թողել իմ երեխաները դրանք նայեն, հիմա էլ ինչ որ կա, ես չեմ թողում նայեն, հիմա ես չեմ խաղում այն սերիալներում, որոնք ինձ դուր չեն գալիս, որոնք գիտեմ, որ լավը չէ, ես բացասական լիքը բան կա, որ այսօր լավը չի, մի արեք, մի նայեք, եթե ձեզ թերթում եք ինչ-որ բան Facebook-ում, մի նայեք, դուր չեկավ, թերթեք, ինձ բան դուր չի գալիս, ես թերթում եմ, մարդկանց վատ բան գրելը, ես միշտ ասում եմ, հա, օքեյ, լավ, որ գրեցի, ինչը տապելացավ, ինձ ինչ տվեց այդ քեզ։ Բայց իրենք անգիտակցել են, արդեն բան, լավություն են է անում։ Հա, իհարկե, որտեղ ակտիվանում ավելի շատ, դրաման ես չեմ ձնջում։ Մյուս վիդեոյի մեկնաբանության դաշտում գրել են, ծերացել ես։ Հա, ծերացել ես կապված երևի հենց այս բանի հետ, հա, որ ծնց… Հա, սա ինչքան իշտ Reels է, Reel էր, որ տենց հատուկ ձայնի վրա էր սարկաց, հա, օքեյ, մերսի։ Հաջորդ կոմենտը, զգում է, շեք ես սենց կոմենտը, համ արդիկ են գրում։ Այո, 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 շատ լավա։ Վեշնի ծովում ու բասեինում է։ Հա, ես սիրում եմ։ Հանձը զգում ես։ Ես միշտ ասել եմ, ես արևի մարդ եմ, որտեվ հեսա նայք, հեսա կգա նոյեմբերը, ախլը հոկտեմբերն էլ եմ սիրում, որտեվ իմ ծնունդ նա հոկտեմբերին, բայց երբ որ գայսա նոյեմբերը, ես իմ գործընկերներից մեկը Սոնան, ասում է, մենք ռադիոյում կախում ենք մի հատ կալենդար, ուզում ենք հետ հաշվարկը, Սուրոն սկսում է իր հետ հաշվարկը, ես չեմ սիրում ձմեռ, ես չեմ սիրում ցուրտ, ես չեմ սիրում սառը անձրև, ես չեմ սիրում քամի, ես սկսում հետ հաշվել, թերպագալու գարունը, ամառը, ես շատ եմ սիրում։ Նույնիսկ դրա համար երբ որ այդ ցուրտ շրջանն է գալիս, ես աշխատում եմ ինչ-որ բան կազմակերպել, ինչ-որ տակ տեղ գնալու համար, որտեղ տենց ես կգժվեմ։ Եթե հանկարծ այդ 4 ամիսը ես այդ ցատի մեջ ապրեմ։ Հա, օքեյ։ Հաջորդ կոմենտը։ Այն օրը ձեզ ու ձեր աղջկան տեսախանութում ձեր աղջկա համար կապույտ հովհար էի կառնում, ամաչեցի մոտենամ։ Հա, այսպեսի բանը շատ են գրում, մեկ-մեկ գրում են, ես ձեզ տեսա այս ինչտեղ, ես վերջերս Թիֆլիսի էի գնացել, մի հատ աղջիկ այդ հարսանիք էի ու հարսանիքից նկար էի գրել, ես ձեզ տեսա, բայց ամաչեցի մոտենամ։ Չէ, եթե տեսնում եք եւ ուզում եք մոտենալ, կամ մի ամաչեք, ես բոբո չեմ։ Ես այդպես վայրենի չեմ։ Ես միշտ ասում եմ, որ հաճելի է, իհարկե, հաճելի է, երբ քեզ ճանաչում են։ Որովհետեւ եթե դի հաճելի չլինի, ապա ինչի համար ես դու ես գործն անում։ Ի վերջո մենք ենթագիտակցորեն անում ենք, ընտրել ենք այս ճյուղը, որտեղ որպեսի մեզ ճանաչի։ Այո։ Այ հարցը ուրիշ է, քեզ լավ կողմից են ճանաչում, թե վատ։ Եթե լավ բաներ ես անում, բնականաբար լավ, եթե վատ, բնականաբար վատ։ Եվ վերջին կոմենտը։ Գիտեմ, որ լավ դերասան եք, հիմա հասկացա նաև, որ լավ մարդ։ Էս շատ կարևոր է ու շատ շնորհակալ եմ, որ սենց բաներ են գրում։ Գիտեք ոնց, սա այսպիսի կոմենտները ավելի շատ են պարտավորեցնում, որովհետև երբ որ դու ինչ-որ կարծիք ես տալիս, որ քո մասին ձևավորեն լավ, դու հետո իրավունք չունես վատ բան անել։ Հակառակը դու պիտի ավելի լավ անես, որ այդ կարծիքը պլանկան ավելի բարձրանա։ Ես միշտ իմ երեխաներին, ուսանողներին ասում եմ, հա, կարևոր չի դուք ինչ մասնագետ կդառնաք, լավ է, լավ մարդ եք առաջին հերթին, որտեղ երբ հաղորդավարը, երբ որ եթերում է, հա, խոսում է ու իր ինչ հարց էլ տա, ինչ ճյուղով էլ որ գնա, եթե ինքը ներքուս լավ մարդ է իրականում, մեկա այդ դայա դրսևորվելու իր հարցերի մեջ, իր պատասխանների մեջ, իր եթերային խոսքի մեջ կամ իր խաղացած դերերի մեջ։ Ինձ միշտ ասում են, դու խաղ, ես շատ եմ խաղացել բացասական կերպարներ, հիմա էլ մի ֆիլմի առաջարկ կա, որը բացասական է, բայց միշտ ինձ ասում են, դու այդ տեսակի մարդ չես, բայց այդ դերը լավ ես խաղում, գիտեք ինչի են նայում բացասական ու հետո ինձ ասում, որ լավ ես խաղացել, որտև այդ տեսակ չես, որտև իրանք տեսնում են, որ ես այդ վատի մեջ էլ փորձում եմ գոնե ինչ-որ լուսավոր կետ տալ, որովհետև այսպիսի բան կա, հա, դերասանը պիտի լինի իր դերի դատապաշտպանը, այդ դեպքում դերը կստացվի։ Եթե մարդը ստիպված է վատ բան անելու, նշանակում է ինքը ունի լուրջ պատճառ դրա համար։ Նշանակում է դրա համար մեղավորա հասարակությունը, նշանակում է դրա համար, եթե ինչ-որ մեկը վատ բան է ինձ գրել, ինքը ունի դրա պատճառը։ Ուրեմն հասարակության մեջ ինչքան են իրան վատ վերաբերվել, որ ինքը ջղայնություն արտահայտում է իմ նկարի տակ։ Չգիտեմ, նայեք, ես էլի արդարացնում եմ կարող այնան, ես էլի արդարացնում եմ դերերը։ Տենց է, եթե լավն ես, ես չեմ ասում, ես սուրբ եմ եւ հրեշտակ եմ, բնավ, ես սուրբ չեմ հաստատ եւ հրեշտակ էլ չեմ, բայց ես աշխատում եմ, ոնց էր ասում Չապլինը, ես
հեշտակ չեմ, բայց ես աշխատում եմ լավ բաներ անել շատ։ Այսով շատ կարևոր է, այսօր մեր աշխարհը դառնա շատ մոխրագույն, շատ են կռիվ-կռիվ խաղում մեծերը եւ դրանից դուժում են երեխաները։ Ես չեմ կարողանում համացանցում նայեմ ինչ որ post, որը կապված է երեխաների հետ վատ առումով, հա, այսինքն այդ որ կռվի դաշտում այս նկարներ են դնում, որ երեխեքին այնպես հանում են փլատակներից, հա։ Ես սիրտս ցավում, լուրջ ես չեմ կարող անեմ ֆիլմեր, որտեղ հենց երեխաների վրա է վատ բաներ արված, այդ լուրջ կարող է տարիքից, այն որ մեծացել ես դառնալ սենտիմենտալ, բայց ես չեմ կարողանում դա նայել, որտեղ ես դրա մեջի մեղավորություններ եմ տեսնում, որտեղ միգուցե մենք ենք ինչ-որ բան վատ անում, որ չմտածել եմ, որ մենք մեր երեխաների համար վատ աուրա ենք ստեղծում։ Ամենայն դեպքում ես փորձում եմ մի քիչ արև բերել։ Ամեն դեպքում քեզ մոտ ստացվում է, կարող ենք փաստել, որովհետև մեկնաբանության դաշտը ողողված է միայն դրական խոսքերով։ Չէ, վատ բաներ էլ կա, հավատացեք։ Բայց 1%-ն է կազմում, ես ասում եմ, տանջվել եմ, ես կարելի որ գտել։ Քեզ շատ սիրում ենք, հույսում ենք քեզ ենք ղեղացրել։ Չէ, բացարձակ շատ հաճելի էր։ Դե, երբ որ վատ կոմենտներ էլի գտնեմ, իսկ դու գրեք, որ գտնեմ։ Ամեն դեպքում գրեք վատ կոմենտները։ Եթե գտնեմ, մենք ուրեմն նորից կհանդիպենք։ Լավ, օքեյ։ Շնորհակալություն քեզ եւս մեկ անգամ ժամանակ տրամադրելու համար։ Ես էլ իմ այսօրվա գեղեցիկ լուքի համար շնորհակալություն եմ հայտում Ryan Fashion Boutique-ին։ Կհանդիպենք։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։